Ձեզ ողջունել ձեզ եւ իմ մտահոգությունները կիսել այն վիճակի հետ կապված, որում գտնվում է այսօր մեր հայրենիքը։ Մենք անվերջ խոսել ենք այն վտանգների մասին, անվերջ բարձրաձայնել ենք այդ վտանգները, եղել են մարդիկ, որոնք դա ընկալել են իրենց արյան մեջ, եւ եղել են մարդիկ, որոնք իրենց տանը նստած բազմոցներին, իրենց կանանց կողքին սկսել են որոնել բաց թողումներ մեր խոսքում, մեր հռետորաբանության մեջ եւ ուղղորդել, այսինքն որոշել քաղաքականություն։ Այ ես շրջել եմ ժողովրդի մեջ, շատերը արդարացիորեն պահանջում են անհամատ ավելի կտրուկ գործողություններ։ Որոնք են այդ կտրուկ գործողությունները? Մենք արդեն կտրուկ գործողությունների մեջ ենք, հայ ժողովուրդ։ Մենք ամբողջ օրը այստեղ ենք, մենք կատվածահար ենք արել երթևեկությունը, մենք ստիպել ենք, որ ազգային ժողովի նախագահը փախչի եւ չկա անցկացնի նիստը։ Բա դա կոնկրետ գործողություն չի։ Եթե այս կոնկրետ գործողություններ մենք անենք մի քանի օր շարունակ, ի՞նչ եք կարծում, գոյանքը, որ նստած է հայոց վարչապետի աթոռին, երկար կարող է դիմանալ։ Եվ մենք չենք մտածում արդյոք, իրավունք չունենք մտածելու, թե ինչու ամբողջ աշխարհից անհանգստություն, անկեղծ անհանգստություն եղավ, եւ միայն նրա երկու եղբայրական պետությունները պետական կառավարողների մակարդակով իրենց անհամաձայնությունը հայտնեցին այս ժողովրդավարական շարժման դեմ։ Մենք լսում ենք հերթական մանիպուլացիա, դասական, գենետիկ, ստախոսի եւ մանիպուլյատորի շուրթերի։ Հայոց բանակը տարավ պարկեցրեց մարտի դաշտում իր մեղքով, երբ ինքը իրեն համարում էր ոչ բարով գերագույն գլխավոր հրամանատար։ Մարտավարության մասին ես դատումներ անել չեմ կարող, զինվորականներն իրենց կարծիքն արդեն ասել են, բայց մեղադրել մի ամբողջ բանակի հրամանկազմի գլխավոր շտաբի գլխավորությամբ հեղաշրջում կատարելու մեղադրանքի մեջ մեղմ ասացա, անբարոյականից մի քիչ անդին է անբարոյական, որովհետև շատ լավ գիտենք ոնց են կազմակերպում ռազմական հեղաշրջումները։ Դրա մասին ամենամեծ գաղտնապահությամբ են շշնջում գեներալներն իրար մեջ, եւ միշտ գոյանքը նստած է լինում իր աթոռին, սուսուփուց մտնում են կաբինե եւ նրա չնվասած օձիքից բռնում, նետում են խուցը։ Այդ ռազմական հեղաշրջումն այդպես է արվում, ոչ թե մարդիկ արդարացիորեն իրենց քաղաքացիական խղճին հլոնազան, իրենց անհանգստությունն են հայտնում իրենց կործանվող հայրենիքի վերաբերմամբ, եւ այս մարդը նրանց մեղադրում է հեղափոխական հեղաշրջում կատարելու մեղադրանքով, եւ ուզում է ազատել ազնիվ գեներալին իր աշխատանքից, որովհետեւ դա ամենամեծ վտանգն է, որտեղ ինքը շատ հեռու է ազնվությունից։ Եվ ես ասելիք չունեմ այստեղ ներկաներին, այստեղ ներկա եղողներ իրենց ասելիքն ասում են իրենց ներկայությամբ։ Ես ուզում եմ իմ խոսքը հղել իմ ուսանողներին, նրանց, որոնք տասնամյակներ շարունակ դասավանդել են, նրանք, որոնք ինձ իրենց հարգանքի տուրքն են մատուցել երեսանց եւ այսօր այստեղ չեն, իմ հետ չեն։ Ես շատ եմ ափսոսում, որ այդ ուսանողները իրենց տանն են։ Եթե նրանք այս երկրի ապագայի կրողն են, այսօր պիտի այստեղն են, եւ ես կոչ եմ անում շտկել իրենց վարկագիծը, գալ այստեղ, փակել որքան հնարավոր է մեծ տարածություն, որովհետեւ այս մարդը, այս գոյանքը իր ժողովրդին հաշվում է գլխականակով, փոխանակ հաշվի գլխի պարունակությամբ։ Ես հիմա ներկայացնեմ ոչ համասանի դասախոսական կազմը, ես հիմա ներկայացնեմ ձայն հայրենյաց ազնիվ շարժումը, որտեղ մտավորականներ, մշակույթի գործիչներ են հավաքվել, որոնց պիտի չափել ոչ թե գլխականակով, այլ գլխի պարունակությամբ Հայաստանի ազգային ակադեմիան, Երևանի պետական համալսարանը, Վանաձորի պետական համալսարանը բազմաթիվ բուհեր իրենց գլխի պարունակությամբ չեղան այն տեսակին, որին փողով, խապելով, մանիպուլյացիա անելով, կեղծիքով, վախեցնելով, ավտոբուսներով բերում նստում են, ինչպես էս ոստիկանների հրապարակներում եւ մանիպուլյացիային անում ընդդիմության դեմ, եւ փորձ են անում դրանով ցույց տալ, որ վարչապետը ունի այսքան հավատավորներ։ Գնացեք մտեք տները, տեսեք ինչ է կատարվում, գնացեք խոսեք մարդկանց հետ, տեսեք ինչ է կատարվում, նստեք տաքսիստների հետ, որոնք ատամներով պաշտպանում էին այս գոյանքին, հիմա ինչ են խոսում։ Երկիրը աղետի եզրին է,
Մենք ասում ենք աղետի եզրի եւ չենք պատկերացնում այդ վտանգի ահագնությունը։ Ճշնամին մեր քտիտակ հայրենիքի սահմանները կտրած այս մարդու լուր համաձայնությամբ։ Գուցե նաեւ վաճառքով ես չգիտեմ։ Արցախը տրված, ժողովուրդը ամբողջովին հուսահատված։ Պետական բյուջեն մսխած իրենց անձնական կարիքներով երկիրեր երբ է հայտնվել այսպիսի վիճակի մեջ։ Ես ասում եմ, այս ժողովուրդը այսօր դատապարտված է։ Գրվեց մեր պատմության 3 տարվա ամենասև էջը։ Ամենասև էջը այս էջը մենք չենք ունեցել մեր պատմության 6000 տարվա ընթացքում, ինձ դա կհաստատեն բոլոր պատմաբանները։ Ուրեմն մենք կորցնում ենք ոչ միայն պետականությունը, մենք կորցնում ենք երկիրը ֆիզիկապես, մենք կորցնում ենք երկիրը իր սահմաններով, եւ եթե բոլոր նրանց, ովքեր ձեռք են տալիս, որ վաղը իր սավակները մտնեն մսկիթներում եւ մուղամներ լսեն, փոխանակ պատարակ լսելու եւ մեր եկեղեցու արարողակարգերին մասնակցելու, ուրեմն թող նստեն իրենց տները։ Ես նաև իմ կոչեղում եմ բոլոր այն մարդկանց, որոնք իրենց մտավորական են անվանում եւ մտավորական են համարում։ Այդ մի կտոր չոր հացը, որոնք իրենք, որ այսօր իրենց խղճուկ աշխատավարձի տեսքով ստանում են, որին խառնված է ոչ միայն լեղի, այլև 5-7000 մեր երիտասարդ ծաղիկների մաքուր արյունը, եւ եթե նրանք խղճով այդ արյունը ծաղում են ու հանդուրժում են այս գոյանքին, ուրեմն նրանք արդեն բռնել են թրկացման ճանապարհը։ Ես սա ասում եմ առանց մտածելու, ես սա ասում եմ առանց վախենալու, ես սա ասում եմ ներքին ամոզմունքով, եւ եթե այն տղամարդիկ, որոնք եկեղեցում կանգնել են եւ երթվել են հոգեոր հոր առաջ, որ Տեր են իրենց կանանց եւ իրենց Տեր լինելը մի տնից աղբահանել դուրս թափել, ո՞վ են ապացուցում, դրանք այլևս տղամարդ չեն, դրանք այլևս հայրենիքի պաշտպան չեն։ Եվ ես խնդրում եմ բոլոր նրան, որովհետև երկու ճակատով մենք այսօր կրվում ենք, ներքին ճշտամու, որն ավելի նենգ է ու ավելի զոր է, եւ արտաքին ճշտամու, որին բազմիցս պարտության ենք մատնել։ Մենք երկու ճակատով պիտի կրվենք եւ պիտի կրվենք մեր հաղթանակը։ Մեր հաղթանակը շատ մոտ է, հավատացեք ժողովուրդ, իսկ այդ հաղթանակը այս գոյանքին իր աթոռից շպրտելն է դուրս։ Եվ այդ հաղթանակը դուք տեսնելու եք, եթե ոչ այսօր վաղը, եթե ոչ վաղը, ապա մյուս օրը հաստատ, որովհետև այլևս հանդուրժել հնարավոր չի։ Դանակը հասել է ոսկորին, և այդ ոսկորի ցավը ինքը պիտի զգա, մենք չենք զգալու։ Շնորհակալ եմ։